Füzuli Şıcani Qarğabazar Gyughum 1683 թվականին կառուցված Շահապաս մզկիթը 30-ամյա հայկական օկուպացիայի արդյունքում ավերվել է եւ վերածվել Խոզանոցի։ Այս խոսքերն ասել է տնտեսագետ գիտնական падգամավոր Վուգար Բայրամովը։ Բայրամովն ասել է, որ Շահապասի մզկիթը գտնվում է Füzuli Şıcani Aşağı Güzde Gyughi մոտ, որտեղ նա ծնվել է։ Պատմական հուշարձաններից մեկն է։ Այժմ մնացել են միայն մզկիթի մնացորդները։ Падգամավորի խոսքով Շահապասի մզկիթը միակ մզկիթը չէ Ղարաբաղում, որն ավերվել է օկուպացիայի ժամանակ։ Հայաստանի օկուպացիայի ժամանակ ամբողջությամբ ավերվել են 403 պատմական կրոնական հուշարձան։ Ինչու երկակի ստանդարտների հիման վրա Ադրբեջանի ներառած միջազգային կրոնական ազատության հարցերով հանձնաժողովը աչք փակեց, երբ ավերվեցին մեր երկրի կրոնական ու պատմական հուշարձանները։ Ակնհայտ է, որ այս կանխակալ զեկույցների նպատակը բոլորովին այլ է, բայց Ադրբեջանը միշտ կարողանում է արձագանքել նման սպառնալիքներին եւ անկախ նրանից, թե ինչ է գրված զեկույցներում, կրոնական համոզմունքների ազատությունը մեր երկրում միշտ պաշտպանված է։ Հենց երեք ուղափառները նշեցին քրիստոնեական ամենակարևոր տոներից մեկը՝ Սուրբ Ծնունդը, հանդիսավոր պատարագներով ուղափառ եկեղեցիներում, սա ընդամենը մեկն էր այն բազմաթիվ փաստերից, որոնք այս զեկույցի հեղինակները չեն ցանկանում տեսնել։ Նշենք, որ 2023 թվականին ԱՄՆ կրոնական ազատության միջազգային հանձնաժողովի կողմից Ադրբեջանի վերաբերյալ հրապարակված հատուկ զեկույցում Ադրբեջանում կրոնական ազատության ենթադրյալ ոտնահարումը եւ ԱՄՆ պետդեպարտամենտի կողմից մեր երկրի նույնականացումը որպես երկիր ներառված կրոնական հուշարձանների հետ կապված այսպես կոչված հատուկ դիտացանկը լուրջ առարկություններ է առաջացրել։